Աստված աշխատանք է տանում այն անձի հետ, ով ուզում է փոխվել։ Իսկ ով այսպես չոր կողը դրել, ասում է, չէ, եւ նրա մոտ ոսկրանում է, չներելը, չեմ ներում, չեմ ուզում։ Ու էլ էսը թեքում է, էլ վերջ։ Իսկ մենք աղոթք ենք անում հայր մերը եւ ասում ենք՝ ների մեր պարտքերը, որովհետեւ մենք ներում ենք մեր պարտականներին, մեզ պարտական եղողներին ներում ենք։ Այնպես որ Տեր, Տեր մեզ ների։ Հիմա եթե դու, չէ, всё, վերջ, էս թեքում ես, Աստված քո հանդեպ դες կվարվի։ Դու չի վարվի, բայց դե քո մեղքը կմնա քո վրա։ Հանդիպում է նրան, գնաց մի բանի, մի ինչ-որ խնդրի եւ Աստված նրանց ասում է, հիշեցնում է։ Նրանք ուզում են Աստծու, Տեր, էս մի բանով օգնի, Տեր, էս մի բանով այցելի, Տեր, Աստված, էս բան արա, ու Աստված մի քիչ բերում է, ասում է, բա, էս մարդուն ներելը, հիշեցնում է, որ դու չես ներել, մեկը կա, որը փակած, փակ ես պահել էս տվյալ անձնավորությանը, չես ներում։ Ու Աստված հիշեցնում է, դու ուզում ես ինչ-որ բան, ես կտամ, խնդիր չկա, սակայն պիտի ներես, սակայն պիտի զիջես։ Այս մարդը, լավ, ներում եմ, լավ, ներումից հետո էլ Աստված փորձում է, դե, իրոք լավ ներեցիր, որ քեզ լավ օրհնի։ Նաև եթե մարդ ներողամիտ չէ, այդպիսի հոգի ունի իր մեջ, բոլոր դեպքերում, բոլորի մոտ էլ կա այդ խնդիրը, չներելու, հա, խռով մնալու, սակայն մարդ կա խռով է։ Մարդ կա բնությամբ նա խռով է։ Խռով մնալը, խռով պահելը դա շատ ծանր բան է, ծանր։ Ու քո վրա էլ է ծանրանում, ու դու եթե չես ներում, քո վրա էլ է ծանրանում։ Պիտի ներես, հասկանում եք։ Ներողամիտ լինեք։ Եվ Աստված ամեն բան կշռելի ձեր առջև։